Թուրքիայի եւ Իրանի նախագահներ Ռեջեփ Թայեփ Էրդողանը եւ Իբրահիմ Ռայիսին կքննարկեն առաջիկա բանակցություններում Գազայում հրադադարի հաստատման եւ պատանդների ազատ արձակման ուղղված քայլերը։ Այս մասին հայտնում է Ռիա Նովոստին՝ հողում անելով Անկարայում դիվանագիտական աղբյուրին։ Գազայում տիրող իրավիճակը եւ այն քայլերը, որոնք կարող է ձեռնարկվել այս առումով, կլինեն բանակցությունների հիմնական օրակարգը։ Ղեկավարները կքննարկեն հրադադարի հասնելու եւ պատանդներին ազատելու քայլերը։ Կքննարկվեն նաեւ տարածաշրջանում մարդասիրական օգնության ջանքերը, ասել է աղբյուրը։ Նշենք, որ Իրանի նախագահի երկու անգամ հետաձգված այցը Թուրքիա տեղի կունենա հունվարի 24-ին։ Օրվա գլխավոր լուրերը դիտում եք Բաքու TV International եթերում։ Հունվարի 23-ին Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևն ընդունել է Ռուսաստանի Դաշնության կառավարության փոխնախագահ, միջկառավարական հանձնաժողովի համանախագահ Ալեքսեյ Օվերչուկին։ Այս մասին տեղեկություն է տարածել նախագահի մամուլի ծառայությունը։ Հանդիպմանը զեկուցվել է, որ 2023 թվականը հաջող տարի էր մեր երկրների տնտեսական համագործակցության արդյունքների առումով։ Անցյալ տարվա դեկտեմբերին Սանկտպետերբուրգում ԱՊՀ անդամ պետությունների ղեկավարների ոչ պաշտոնական հանդիպումը շրջանակներով սիրով վերհիշվեցին Ադրբեջանի եւ Ռուսաստանի նախագահների շփումները։ Զրույցի ընթացքում ընդգծվել է, որ տնտեսական համագործակցություն ունի լայն օրակարգ, զեկուցվել է, որ այս ոլորտում նոր ուղղությունների ծրագրեր են նախատեսվում։ Մեր համագործակցության լավ ցուցանիշ է գնահատվել ապրանքաշրջանառության 19.5%-ը, ինչպես նաեւ բեռնափոխադրումների եւ տարածքի փոխադրումների շարունակական աճը։ Ընդգծվել է, որ Ադրբեջան-Ռուսաստան համագործակցության զարգացման հիմնական ուղղությունների վերաբերյալ 2024-2026 թվականների ճանապարհային քարտեզի ստորագրման կարևորությունը։ Վստահեցվել է, որ Ալեքսեյ Օվերչուկի այցը կծառայի մեր հարաբերությունների ընդլայնմանը։ Հանդիպմանը մտքեր են փոխանակվել տրանսպորտի և նյութատեխնիկական ապահովման, հյուսիս-հարավ-տրանսպորտային միջազգի խտանման հետ կապված հարցերի շուրջ։ Երկու թվականի հունվարի 22-ին Արտաքին Հարաբերությունների խորհրդի եզրակացությունների վերաբերյալ մամուլի ասուլիսի ժամանակ մենք կտրականապես մերժում ենք Եվրոպական Միության Արտաքին Հարաբերությունների եւ Անվտանգության Քաղաքականության Գերագույն Ներկայացուցիչ Եվրամիություն Հանձնաժողովի փոխնախագահ Ջոզեֆ Բորելի անհիմն պնդումները ընդդեմ Ադրբեջանի։ Այս մասին ասել է Ադրբեջանի Արտաքին Գործերի Նախարարության մամուլի ծառայության ղեկավար Այխան Հաջիզադեն։ Եվրամիության բարձր ներկայացուցիչի կողմից փաստերի բացահայտ խեղաթյուրումը Ադրբեջանի օրինական շահերի անտեսումն է եւ նման սպառնալից ռետորաբանությունը երկակի ստանդարտի վառ օրինակ է, որն ավելի է լարում Ադրբեջան-Եվրամիություն հարաբերությունները։ Բացի Ադրբեջանի եւ Հայաստանի տարածքների վերաբերյալ պատմական հաստերի վերաբերյալ Ադրբեջանի նախագահի տեսակետներն ամբողջությամբ խեղաթյուրելուց բարձր ներկայացիչը հրահրում է ռազմականացում եւ ագրեսիվ քաղաքականություն Ադրբեջանի դեմ, չնայած այն հանգամանքին, որ միջազգային հանրությունը ջանք չի գործադրել համոզելու Հայաստանին գործել միջազգային իրավունքի նորմերին եւ սկզբունքներին համապատասխան։ Ադրբեջանը միշտ հավատարիմ է եղել Հայաստանի հետ բանակցություններին, խաղաղությանը եւ կայունությանը։ Ագրեսիան եւ անջատողականությունը վերջ դնելու համար Ադրբեջանի ձեռնարկած միջոցները հիմք են դնում Հայաստանի հետ խաղաղության համաձայնագրի կնքման համար, ասաց Հաջիզադեն։ Բացի այդ, Ֆրանսիայի հետ Եվրամիության ներկայացուցիչի համերաշխության հայտարարությունը երկրից դիվանագետների արտաքսման վերաբերյալ բացահայտ միջամտություն է ընթացող իրավական հետաքննության գործընթացին եւ հավասարազոր է Ադրբեջանից վտարված ֆրանսիացի դիվանագետների անօրինակ գործողությունների արդարացմանը։ Նման նախապաշարմունքային հայտարարությունը ցույց է տալիս, թե ինչպես որոշ պետություններ, որոնք անտեսում են Ֆրանսիայում Ադրբեջանի դիվանագետների նկատմամբ անհիմն միջոցները, բացահայտորեն անտեսում են դիվանագիտական վարկագծի բոլոր կանոններն ու ուղեցույցերը եւ հրաժարվում են հետաքննել գործը, բացասաբար են ազդում այս ինստիտուտի վրա։ Բացի միջազգային պարտավորություններին եւ միջազգային իրավունքին հավատարիմ լինելուց, Ադրբեջանը վճռականորեն կկանխի իր ազգային շահերի դեմ ուղղված ցանկացած պահանջ եւ սպառնալից լեզուն օրինականացնելու փորձերը։
Փաշինյանը հայտարարեց սահմանադրության փոփոխության մասին եւ այն բացատրեց որպես արդի համաշխարհային եւ տարածաշրջային մարտահրավերների պատասխան։ Սա կարող է լավ նորություն լինել Ադրբեջանի համար, այս մասին ասել է ռուս քաղաքագետ Իգոր Կորոչենկոն։ Իլհամ Ալիևը 2021 թվականին հայտարարեց, որ Հայաստանը ստիպված է լինելու փոխել սահմանադրությունը, քանի որ դրանում կան տարածքային պահանջներ։ Փաշինյանը մտադիր է փոխել սահմանադրությունը Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու համար։ Եթե նա հաշտեցում ստորագրի 5 սահմանադրության հետ, ապա երկրում կսկսեն նրա դեմ բողոքներ հնչել՝ հղում անելով հիմնական օրենքին։ Նաև սահմանադրությամբ ամրագրված տարածքային պահանջները կարող են խոչընդոտ հանդիսանալ խաղաղության համաձայնագրի ստորագրմանը։ Թերևս Փաշինյանը մտադիր է մի շարք խնդիրներ լուծել ճակերտներում փաթեթի տեսքով, փոխելով երկրի հիմնական օրենքը։ Այսպիսով նա կկարողանա հաշտության պայմանագիր կնքել և Հայաստանի համար ընդմիշտ փակել Ղարաբաղի հարցը, հրաժարվելով սահմանադրության այն դրույթներից, որոնք չեն համապատասխանում ժամանակակից իրողություններին։ Նա իրեն ապահովագրում է Հայաստան տեղափոխված Ղարաբաղցի անջատողականների պնդումներից։ Դա կամրապնդի նաև անձնական կառավարման ռեժիմը։ Ի վերջո, ինչպես գիտենք, նրան տապալելու բազմաթիվ փորձեր են եղել, բայց նրանք բոլորը ձախողվեցին։ Կարծես թե արևմուտքը, որոնք նրան իշխանության բերեց, դեռ ունի նրա կարիքը, ասել է Կարոչենկոն։ Փորձագետի կարծիքով Հայաստանի վարչապետը կարող է նաև փորձել արտահերթ խորհրդանական ընտրություններ անցկացնել ճակերտներում քաղաքացիական պայմանագիր կուսակցության խոստումներում, որը պատրաստ է երկիրը վերադարձնել նախագահական վարչակազմի մոդելին, ճիշտ այնպես, ինչպես դա արեց Սերժ Սարգսյանը, ով ցանկանում էր երկարաձգել իշխանության ժամկետը սահմանադրության փոփոխությամբ և կառավարման ձևի փոփոխությամբ։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խնդիրները կլուծվեն բանակցությունների միջոցով, սակայն անհասկանալի է Ժոզեֆ Բորելի կողմից նման հայտարարություն անելը միջև գործընթացի ավարտը։ Այս խոսքերը տեղական ԶԼՄ-ներին ասել է Ադրբեջանի նախկին արտգործնախարար Թոֆիկ Զուլֆուգարովը Եվրոպական միության գլխավոր դիվանագետ Ժոզեֆ Բորելի կողմից մեր երկրի հասցեին հնչեցրած մեղադրանքների մասին արտաքին հարաբերությունների խորհրդի եզրակացություններին նվիրված ասուլիսի ժամանակ։ Նախկին նախարարը Բորելի քայլը կեղծավոր է անվանել։ Սրանից հետևում է, որ իրենք իրենց համար ճակերտներում սահմաններ են սահմանել Բաքվից և Իրևանից առաջ կամ ճանաչել են Փաշինյանի առաջարկած տարբերակները։ Բորելի հայտարարությունները անտրամաբանական է, իրավական հիմք չունի և կարոշչություն է։ Իրականում նրանք ցանկանում են ցույց տալ Հայաստանին, որ պատրաստ են աջակցել նրան դիրքորոշմանը։ Մեր երկրի դեմ պատժամիջոցներ կիրառելու համար պետք է լինեն լուրջ հիմքեր և ապացույցներ։ Այն գոյություն չունի։ Ինչ տարածքային ամբողջ ճակայության մասին է խոսում Բորելը։ Հայաստանի սահմանադրությունը եւ անկախության ակտը հստակորեն պարունակվում են տարածքային պահանջներ, ինչպես Ադրբեջանին, այնպես էլ Թուրքիային, բայց ինչպես կբացատրեն։ Հայաստանն ինքն դեռ խոսում է 1975-1991 թվականների քարտեզների մասին, այսինքն արդյունք չկա, արդյունքը ստանալուց հետո հնարավոր է կուսակցություն դառնալ, քննարկումներին կոչանելն ու Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ ագրեսիայի հնարավորության մասին խոսելը կեղծավորություն է։ Նշենք, որ արտաքին հարաբերությունների խորհրդի եզրակացություններին նվիրված ասուլիսի ժամանակ Ժոզեֆ Բորելը մտահոգություն էր հայտնել հայկական տարածքների նկատմամբ Ադրբեջանի աղաղակող պահանջների վերաբերյալ և կողմերին կոչ արեց վերադառնալ բանակցություններին։ Միաժամանակ նա մի փոքր առաջ գնաց և անընդունելի համարեց Հայաստանի տարածքային ամբողջության ցանկացած աղաղակող խախտում և զգուշացրեց, որ դա լուրջ հետևանքներ կունենա Ադրբեջան-Եվրամիություն հարաբերությունների վրա։ Այսօրվա համար վերջ։ Ադրբեջանի և աշխարհի փաստերին տեղյակ լինելու համար շարունակեք դիտել օրվա գլխավոր իրադարձությունները Բաքու TV International-ի եթերում։